Ja na mecë pambakuen. Շնորհակալ եմ։ Մեծ արգո պարոն վարչապետ, կառավարության հարգելի ներկայացուցիչներ, հարցս ուղղում եմ պարոն վարչապետին։ Պարոն վարչապետ, մինչ այսօր էլ դեռ շարունակվում են խոշորացման գործընթացները մեր երկրում, համայնքների, եւ այս համատեքստում կարող եմ ասել, որ նաեւ ազգային փոքրամասնությունների մասնավորապես եզդիական 3 համայնքներ են խոշորացել՝ Ալագյազ, Արևոտ եւ Մեծաձոր խոշորացված համայնքներ, ինչպես նաեւ Ֆերիկ եւ Շամիրամ չխոշորացված ռուսական Ֆիալետովո եւ Լերմոնտովո եւ ասորական Դվին համայնքները, որոնք չեն խոշորացվել, եւ թե խոշորացված եւ թե չխոշորացված համայնքները ունեն բյուջեի սղության խնդիր, հայկական խոշորացված համայնքներով ընդանում են ֆինանսական լայնածավալ ծրագրեր, որոնք նույն տեմպով չեն ընթանում ազգային փոքրամասնությունների համայնքներում, հետևաբար այստեղ ենթակառուցվածքների վերականգնման եւ շատ այլ հարցեր են առաջանում, որոնք կարող են մյուս համայնքներին համահունչ զարգանալ։ Այս առումով կառավարությունը ինչ ծրագրեր է իրականացնում կամ պատրաստվում իրականացնել ազգային փոքրամասնությունների համայնքներում, իհարկե հարցը նաեւ տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարար պարոն Սանոսյանի գործունեության տիրույթում է, բայց քանի որ հարցը ավելի շատ քաղաքական է, ես կխնդրեի, որ դուք պատասխանեք։ Շնորհակալ եմ։ Հարցին կպատասխանի Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը, համաձայն հարց։ Շնորհակալ եմ պարոն Բաքոյան հարցի համար, բայց դրան պատասխանելու համար պետք է մի փոքր նախապատմությունից սկսենք, որովհետև ինչու ազգային փոքրամասնությունների բնակությամբ, հոծ բնակությամբ համայնքները չեն խոշորացել, այսինքն ոչ բոլորը, մի մասը խոշորացել են, նրանք ովքեր մոտ են եղել եւ մի քանի համայնքներ կարողացել են, այսպես ասած, փունջ ձևավորել համայնքների, որովհետեւ մեր ազգային փոքրամասնությունների, մեր հարգելի եղբայրները եւ քույրերը չեն ցանկացել, որ խոշորացում տեղ ունենա, դրա մեջ տեսնելով սպառնալիք, ինչ որ իմաստով հենց համայնքի բնականոն կյանքի համար։ Եվ սա մենք այն գլխից էլ գիտենք, որ բերելու է որոշակի խնդիրների, եւ այդ խնդիրը հետեւյալն է, իհարկե ձեր հարցում մի քիչ երկակի հնչեց, բայց այն, որ մյուս համայնքներում խոշորացավալ ծրագրեր են իրականացվում, դրա պատճառը մեկն է, խոշորացված համայնքների բյուջեների հնարավորությունները ավելի մեծ են եւ նրանք ավելի մեծ սուբվենցիոն ծրագրերի ներկայացնելու հնարավորություն ունեն, եւ այդ թվում պիտի որ խոշորացված Ալագյաս համայնքում էլ պետք է այդ հնարավորությունը լինի, եւ մենք գուցե եւ այդ խնդիրը այդտեղից է, ոչ թե նրանից, որովհետեւ գիտեք, այդ լայնածավալ ծրագրերը իրականացվում են համայնքների ներկայացրած ծրագրերի հիման վրա, այսինքն սուբվենցիայի շրջանակում համայնքը ասում է, ես ֆինանսավորման ենթադրենք 50 կամ 30 որոշ դեպքերում, կամ 40 կամ 60% կապով եմ, մնացածը կառավարությունը լրացնում է, իսկ քանի որ չխոշորացված համայնքներ այդ հնարավորությունները չունեն, այնտեղ որոշակի ծրագրերի սահմանափակում է տեղի ունենում, եւ երևի թե մենք պետք է մտածենք, թե նման համայնքների դեպքում ազգային փոքրամասնությունների պարագայում ինչ բանաձևեր կարող ենք կիրառել, որպեսզի այդ խնդիրը հաղթահարենք։ Եվ ուզում եմ նաեւ ասել, որ մեծ հաշվով թեման նոր է, որովհետեւ եւ սուբվենցիաները, եւ խոշորացումները ընթացիկ գործընթաց են։ Խնդրեմ պարոն Բաքոյան արձագանքել։ Շնորհակալ եմ։ Պատճառները միանշանակ ռացիոնալ են, որ հայկական համայնքներում լայնածավալ սուբվենցիոն ծրագրեր են իրականացվում, որովհետև
եկեք չասենք հայկական, ոչ հայկական, եկեք ասենք խոշորացված եւ ոչ խոշոր, որտեղ դա ավելի ճիշտ է օբյեկտիվ պատկերը արտածում։ Շատ լավ, բայց քանի որ մենք նաեւ եզդիական խոշորացված համայնքներ ունենք, որոնց բյուջեները էական էլի փոփոխություններ չեն կրում, յուրաքանչյուր գյուղում օրինակ արևոտ խոշորացված համայնքը 6 եզդիական գյուղ է ներառում, յուրաքանչյուր գյուղում 5-ից 6 10-15 ընտանիք է ապրում եւ այստեղ խոշորացման դեպքում էլի էական փոփոխություն չի կրում։ Դրա համար եմ ասում, որ ազգային փոքրամասնությունների համայնքներում, քանի որ խոշորացման պարագայում էլ բացառությամբ կարող ենք ալագյազ համայնքը ընդունել, մնացած բոլոր դեպքերում կարծեք թե բյուջեն, քանի որ սուղ է, հետևաբար ին պատկերացմամ կառավարությունը գուցե նոր մոտեցում ցուցաբերի կամ որևէ նոր մեխանիզմ կիրառի, որպեսզի ազգային փոքրամասնությունների համայնքներում էլ սուբվենցիոն ծրագրեր իրականացվել։ Այս մասով էլ հարցը, շնորհակալ։ Շատ լավ, եկեք մտածենք, թե ինչ կարող ենք անել։